show of wood. Yes, I saw. Yekelem zezaselu. Or bolor nerank. Ofker aiser pazam paykara. Vore hanun hayniki partutyane. Nekayastume. Orpes. Aneri ishkanutyan hamar. Paykar. Lektiabar satume. Lektiabar satume. San Nikolakan, Ertakan, Ejanagin, Mutilovkane. Ayo, yes, unetzelem, basmativ salne. Yes, erelem, arapetagani symbolneris meka. I saw a chemera jargon. Yes, I saw a arapetagani symbolneris meka. Uhapartanum emperanus. Ուգիտեք ինչու, որով հետև Նիկոլի նման չեմ կզել թուրկի առաջ, որով հետև հողատուլ չեմ եղել։ Սիրելի ժողովուրդ, մեր սխալներով հանդերձ, մեր տերություններով հանդերձ, մեր միգուցե մեղքերով հանդերձ, իմ միգուցե մեծամտությամբ հանդերձ, դեզնից շատերը, մեր ժողովուրդը, դժգո է եղել մեզնից, մեր կառավարումից։ Ես որպես առաքելական մարդ, որպես քրիստոնյա, ինչպես 2018 թվականի հունիսի ազգային ժողովի ամբիոնից, այնպես էլ այսօր ձեր առջև այս հրապարակում ասում եմ, կներեք մեր ժողովուրդ ջան, կներեք ինձ ժողովուրդ ջան մեր սխալների առջև, առաջ, բայց ես այսօր կանգնած եմ այս հրապարակում բաշ ճակատով, որովհետև դավաճան չեմ, որովհետև հող չեմ հանձնել, որովհետև իմ թիմակիցները ապրիլի պատերազմի ժամանակ 4 օրում կանգնեցել են պատերազմը, որովհետև մեր ժամանակ ալևն իր բողոքում, որ իրեն ճնշում են ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Հիմարաբար ստում են, թե Սերժ Սարգսյանը ուզում է հետ գալ, այ հիվանդ, այ ստախոսներ, Սերժ Սարգսյանը իր բոլոր սխալներով հանդերձ, իր բոլոր թեյացումներով հանդերձ, երբ տեսավ, որ հայ ժողովուրդը չի ցանկանում նրան տեսնել իշխանության ղեկին, ինքնակամ հեռացավ, անցնցում հեռացավ, առանց արյան հեռացավ, արշավանքին հեռացավ ու առանց պայմանավորվածությունների հեռացավ, նա ապացուցեց, որ ի տարբերություն քեզ, աթոռը մեր համար նպատակ չէ։ Մի բան պետք է կիսվեմ ձեզ հետ, սիրելի ժողովուրդ, իմ հայ ժողովուրդ, ճիշտ է դրա լիազորությունը չունեմ, բայց պետք է ասեմ, եթե ուզում եք իմանաք, մեր կուսակցության նախագահը այսօր ապրում է իր կյանքի ամենաողբերգական ու ծայրագույն օրերը, ամենամեծ ողբերգությունը նրա համար ու նրա մարտական ընկերների համար, Շուշին ազատագրողների համար, Թումքին ծեկի բերաստերի համար, որ այսօր 2.5 տարվա ապիկյան սխալ քայլերի արդյունքում քատվել է Հայաստանը, քատվել է հայոց բանակը, և մեկ գիշերվա ընթացքում թաքուն, ձեզնից թաքուն ստորագրվել է կապիտուլյացիայի ակտ, մեզնից գողացել են մեր 30 տարվա երազանքը, Արցախյան հաղթանակը, ամոթ է բոլոր նրանց, ովքեր այս սրբագույն պարքարը, որի նպատակն է հայրենիքի փրկությունը, ներկայացնում են նախկինների վերադարձի պայքար։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ այս պայքարը հանուն փրկության է, հանուն հայրենիքի փրկության է,
մենք նպատակ չունենք, ցանկություններ չունենք գալ իշխանության։ Մենք պատրաստ ենք սատարել վաղվա իշխանությանը, որը պատրաստ է արժանը պատիպ ներկայացնել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շահերը, որը պատրաստ է չուրանալ, ինչպես սրանք ուրացան, մեր զինվորների արյունը, այս հողատունները։ Ես ուզում եմ հստակ նշել, որ հայրենիքի փրկությունը պետք է սկսվի այս հողատուի, այս տահակ դավաճանի հեռացումով։ Նիկոլ հողատու, Նիկոլ հեռացին, մեր վերջում ժողովուրդը։ Եթե Նիկոլ Փաշինյանը, կրկնում եմ, եթե Նիկոլ Փաշինյանը այսօր և շուտապույտ հրաժարականի ինքնակամ դիմում ներկայացնի, ես Էդուարդ Շարմազանովս և նաև իմ շատ ընկերներ կուսակցական կարող ենք պաշտոնապես հայտարարել, եթե նա շուտապույտ ու այսօր հրաժարական ներկայացնի, մենք չենք զբաղվելու ակտիվ քաղաքականությամբ, բայց նախ և առաջ հողատուն պետք է հեռանա, մենք հայրենիք չունենք, որտեղ կա Թուրքի առաջ կապիտուլյացիայից ստորագրած պարտված ղեկավար, կենցի այն Հայաստանը, որը վաղն է գալու։